ինչին սպասեցին իշխանությունները այս քրիտիկական պահին Գերասիմ Վարդանյանին հարգեցին եւ ձերբակալեցին։ Նայեք, ես փաստաբան եմ, իրավաբան եմ, նախկինում աշխատել եմ պետական համակարգում, իրավապահ համակարգում, մշտապես աշխատել եմ կատարել իրավաբանություն, զբաղվել իրավաբանությամբ, նույն որպես փաստաբան իմ գործունեության ընթացքում, սակայն նույն այս գործը ուղղակի դա հնարավոր չէ անտեսել քաղաքական կոմպոնենտը։ Նայեք, խնդիրը ինչու՞մ է։ Այս գործը հարուցվել է նոյեմբերին 2020 թվականին, հարուցվել է այսօր տարակուսելի հիմքերով, տարակուսելի առիթներով։ Ըստ էության իմ խորին համոզման մարդիկ իրացրել են իրենց խաղաղ անձնազանդության գործողությունները, համապատասխան ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ, զանգվածային անկարգություններ եւ այլն եւ այլն եւ այլն։ Այս մասով իմ պաշտպանյալը Գերասիմ Վարդանյանը բոլորը տեղյակ են որպես հայրենասեր, հայրենանվեր անձնավորություն, հայ հեղափոխական դաշնակցության կարկառուն ներկայացուցիչ, չեմ վախի այդ խոսքից, ու այս մարդուն մեկ անգամ մեղադրանք են առաջադրում, ձերբակալում են, մեղադրանք են առաջադրում նոյեմբերին, դատանը հիմնավոր կասկածի բացակայության հիմքով ազատ է արձակում։ Դրանից որոշակի ժամանակից հետո մեղադրանքը, այսպես ասեմ, ոչային փոփոխությունների են ենթարկում, կրկին միջնորդություն ներկայացնում դատան կալանավորման վերաբերյալ, կրկին միջնորդությունը մերժվում է, ու դրանից 19 ամիս անց գործից կրկին նույն դեպքով կրկին ոչային փոփոխություններ են իրականացնում, ըստ էության մեղադրանքը նույնիսկ թեթևացնում են, ու կրկին որոշում են միջնորդություն ներկայացնել դատան կալանավորման, ու որոշում են նաև ձերբակալել, որովհետև ըստ իրենց համոզման անձը կարող է չներկայանալ դատան, ինչը Գերասիմ Վարդանյանի նախկինում դրսևորած վարքագծի լույսի ներքո ուղղակի մտածածին է, այլ բառ չեմ ուզի ասեմ, այստեղ իշնե կարևոր, ինչին ես կուզեմ ուշադրություն դարձնեք դուք այս հանգամանքի, այսպես նայեք, սույն գործով քննչական խմբի ղեկավարը հանդիսանում է այն անձը, անունը չնշեմ, բոլորը համացանցում տարածված, ով 2018 թվականին հեղափոխությանը չակերտավոր իմ խորին համոզմամբ սահմանադրական կարգի խախտման գործընթացներին, Նիկոլ Փաշինյանի կողմից ղեկավարվող, ուղղակի մասնակցություն է ունեցել, ոչ թե գործընթացներին գործողությունների տեսքով, այլ այդ անձը բարձրացել է Հանրապետության հրապարակում գտնվող ամբիոն, բառացի նշել է, որ միանում է նշված գործընթացին, ասես ասած չակերտավոր միացել է հեղափոխությանը, հանդիսանալով քննչական կոմիտեի գործող քննիչ, այսինքն քաղաքականապես չեզոք մարմնի գործող քննիչ, դրանից հետո ինչ որ տեղի ունեցավ, անձը դառնում է ԱԱՑ քննչական դեպարտամենտի ՀԿԳ ավակ քննիչ, ու այդ գործը, այս գործով քննչական խմբի ղեկավարը հիշյալ անձն է, ես այդ անձի դեմ ինչ որ անձնական խնդիր չունեմ, կավլիցի, այդ գործողությունների բարոյական էթիկական կողմերին չեմ ցանկանում անդրադառնալ, իմ անդրադառնալիքը չի, բայց զուտ իրավաբանության տեսանկյունից ունենք մեկ անձ, ով որ ասոցացվում է քաղաքական իշխանության հետ, ունենք այլ անձ, ով որ ոչ թե ասոցացվում է, այլ ընդդիմադիր հիմնական ուժերից մեկի ներկայացուցիչ է կարկառու, ու քաղաքական իշխանության հետ ասոցացվող անձը քննում է, ղեկավարում է քննչական խումբ, որը քննում է այս մյուս անձի վերաբերյալ գործը, հիմա որքանով այդ գործը օբյեկտիվ, միայն այս հանգամանքների ուժով պրակտիկայում գոյություն ունեցող համաշխարային, սա ուղղակի չի կարող դիտվել որպես օբյեկտիվ անաչար քննություն։ Այս կապակցությամբ ես բացարկի միջնորդություն եմ բացարկեմ հայտարել քննիչին, որը այսօր առավոտյան ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին։ Շնորհակալ եմ ներողություն։